Պետական եկամուտների կոմիտեյում հանդիպում է տեղի ունեցել արտաքին տնտեսական գործունեության մասնակիցների հետ։ Համատեղ քննարկելով լիազորված տնտեսական օպերատորի ինստիտուտի առանձնահատկությունները, կիրառման ու զարգացման հեռանկարները։ ՊԵԿ-նախագահ Ռուստամ Բատասյանը լիազորված տնտեսական օպերատորի ԼՏՕ-ի ինստիտուտի զարգացման ուղղությամբ իրականացվող բարեփոխումների համատեքստում կարևորել է գործընթացում տնտեսվարողների ակտիվ մասնակցությունը։ Կոմիտեի ղեկավարի խոսքով ավելի վաղ կառավարության որոշման նախագծով արդեն իսկ ստեղծվել է հնարավորություն Հայաստանում լիազորված տնտեսական օպերատորների ինստիտուտի զարգացման համար։ ԼՏՕ կարգավիճակ ունեցող տնտեսվարողների համար դա նախ եւ առաջ ժամանակի եւ ծախսերի խնայողություն է մաքսային գործառնությունների իրականացման գործընթացում։ Բարեփոխումների արդյունքում ցածր ռիսկայնություն ունեցող կազմակերպությունների համար կկիրառվեն մաքսային գործառնությունների պարզեցված ընթացակարգեր, որոնց միջոցով մաքսային մարմնի հետ շփումները կհասցվեն նվազագույնի, տնտեսվարողները կսպասարկվեն արտահերթ։ Առաջին եւ երկրորդ տիպի ԼՏՕ-ների համար արդեն պատրաստ ենք շարունակել աշխատանքները, դա հնարավորություն է տալի տնտեսվարողին սահմանը հատել, հետագայում նոր հայտարարագիր ներկայացնել, իհարկե դրա համար մի շարք պայմանների տնտեսվարող սուբյեկտը պետք է բավարարի։ Լիազորված տնտեսական օպերատորները օրեզրության համաձայն կարող են ունենալ առաջին, երկրորդ եւ երրորդ տիպի վկայականներ։ Բոլոր տնտեսվարողները, ովքեր կունենան ԼՏՕ-ի կարգավիճակ առաջին եւ երկրորդ տիպի, մենք նաեւ պատրաստ ենք որոշակի այլ արտոնություններ տրամադրելու, մասնավորապես մաքսային հսկողության գոտիներում մշտական տեղակայման վայր տրամադրելու։ Լիազորված տնտեսական օպերատորների համար մաքսային գործառնությունների մի շարք պարզեցումներին զուգահեռ պետական եկամուտների կոմիտեի օրակարգում նոր նախաձեռնություններ են։ Նախատեսվում է առաջարկել մեր տնտեսվարողներին նոր մոդելի կիրարկման հնարավորություն, այսինքն առաջի և երկրորդ կամ երրորդ տիպի հավաստագրերի առկայության դեպքում բոլոր գործառնությունների, որոնք իրականացվում են մաքսային գործին առնչվող համալիր ծառայությունների մատուցման հնարավորության ստեղծում։ Իրազեկման հանդիպումն անցել է ակտիվ քննարկումների հարց ու պատասխանի ձևաչափով։ Տնտեսվարողները ընդգծել են, որ այն հնարավորություն է տալիս նոր կարգավորումների և նախաձեռնությունների վերաբերյալ պարզաբանումներ ստանալ հենց պատասխանատուներից, ինչպես նաև դրանց վերաբերյալ ներկայացնել դիտարկումներ։ Ոչ միայն որոշակի գործընթաց մաքսային մարմնից է թեթևանում, այլև տնտեսվարող սուբյեկտը ինքն է դառնում այդ գործընթացի մասնակից և ոչ միայն կարող է հեշտացնել ընդհանուր գործընթացը, այլև տնտեսական օգուտներ քաղել նմանատիպ ծառայությունների մատուցումից։ Այն ամենը, ինչ որ նպաստելու է հայտարարագրման ընթացակարգերի պարզեցմանը, թափանցիկության ավելացմանը և բնականաբար բիզնեսների կողմից ավելի արագ, ավելի ճկուն գործելուն, բնականաբար դա դրական է։ Իսկ առավել խորքային ուսումնասիրություն պահանջող հարցերը տնտեսվարողներին առաջարկվել է քննարկել հետադարձ կապի միջոցով։